բայց ինքը ահագին մեծ փաթեթ էր, բայց այնքան սուղ ժամանակ էր, որ չկարողացանք ռայոնից, Մալայզիայից հակես, շատ քիչն էր, այդ մասամբ էր էլի, չկարողացանք հավաքենք, ժամանակը սուղ էր։ Կառավարությունից պահանջը ո՞րն է։ Կառավարությունից պահանջը, որ Viber-ը հիմնովին պետք է փակվի, հիմնովին պետք է փակվի, գիտեք ինչի համար, որ տնտեսության անկում են գնում։ Տնտեսության անկումը, այսինքն եթե 130,000 տնտես վարող չաշխատի, ես մինիմում եմ ասում 1 աշխատակից, բայց միջին հաշվարկով կկանգնի 3 աշխատակից, դրանք յուրաքանչյուրը 5 հոգանոց կամ 3 հոգանոց ընտանիք համարենք, ամենափոքր ընտանիքն է, դա 3 հոգանոց ընտանիք ապրում է, այդ ամբողջ ազգը աշխատանք չի ունենա, որ աշխատանք չունենա, վնասդաբար դա կօգնի նաև, կվնասի նաև խոշորներին, այսինքն խոշոր ի նկատի ունեմ բենզինին, որ Viber-ը չի բերում, ծաղիկին, որ Viber-ը չի բերում, կվնասի վարսավիրանոցներին, հաշվապաներին, բանկերին, առավել ևս բանկերին, որ այսօր մենք բոլորս պարտաճանանք, եթե ստուգեք բանկային համակարգում բոլորի բանկային պատմությունը, կտեսնեք, որ այս մանրու միջին բիզնեսն է կարում ճիշտ հստակ կատարի իր պարտավորվածությունը։ Իսկ այսօր մեզ վերևից ստիպում են, որ մենք բանկի դեմ հելնենք, ոչ թե ես չեմ ուզում իմ պարտավորվածությունը կատարեմ, այլ չեմ կարող, եւ այսքան տնտեսվարող չի կատարի իր պարտավորվածությունը, ըստ օրենքի ես սնանք ճանաչվելու իրավունք ունեմ, ինքը ինձ իմ անչափահաս թորներին չի կարա իմ տնից անի, իմ տունը վերցնի, ավտոմատ բանկային համակարգին էլ են գնում, բանկերն էլ ա կրճատվելու, ու բոլոր հարկային էլ ա կրճատվելու աշխատատեղերը, եթե այսքան մարդ նստի, ընդամենը ամբողջ Հայաստանի տարածքում 1 բիզնեսմեն աշխատի, 1 բիզնեսմեն։ Ասած կառավարությունից նշում են այդպես աննախադեպ աճի մասին, տնտեսական բան, այդ հաշվարկները չունեն։ Չեմ կարծում, որ տնտեսական աճ կա, 1 ամսվա կտրվածքով ես ինքս ինձանից այդքան մեծ մասշտաբային բան չեմ ներկայացնում, բայց ես 15 հոգի փագելա երկիրն, ալեքի Ամերիկայի Միացյալ Նահանգներա, եւ պլյուս քանի խանութներ ես ինքս ներկայ եմ, անգամ սուպերմարկետներա փակում, եթե ինքը նախ պարտավորա փագելու, որովհետեւ ի սկզբանե սա տնտեսությունն ա վնասում, այսինքն չգիտեմ, միգուցե ռուսական ծրագիրա, որ մենք կործանման գնանք, տնտեսությունը փլուզվի, ավտոմատ մենք երկիր չունենք, կործանում ենք։ Ի սկզբանե առաջին հարցը դա է, որ փագի։ Իսկ եթե ինքը չի փագում Viber-ը, մեր կառավարությունը պարտավոր էր, ես 20 տարուց ավել հարկ եմ տալիս, ինքը վարձատրվում է, ասենք համապատասխան պաշտոնյաները վարձատրվում են իմ վճարված հարկից, որ պաշտպանեն երկիրը, որ ճիշտ գնա։ Եթե դուք կարողանում եք Viber-ը առանց NDS-ի դաշտի, առանց մաքսազերծման թույլ եք տալիս մտնել, հավասար դաշտ ստեղծեք, թոքո երկրի քաղաքացին, հայը կարողանա ապրի, որպեսզի համ տնտեսությունը որոշակի մասով կարողա մաքսազերծում չվճարելով ճիշտ է վնասներ կլինի երկրին, բայց գոյնե քո քաղաքացին կապրի, շրջարկ կվճարի, եւ ասենք հանցագործությունը չի ավելան առաջին հերթին։ Այսօր ես համոզված եմ 130 տնտեսվարողից, եթե ոմանք կլքեն երկիրը, բնականաբար ոմանք էլ որ չեն կարողանա շատ կները կարտահայտությանս համար կդառնան բոմժ, ամենօր էս կառավարության դեմը փող կմուրան, դրանք կդառնան պոտենցիալ հանցագործներ, որտեղ մարդիկ ի սկզբանե 20 տարի, 30 տարի աշխատել են, ստեղծել են, իրանց երեխեքին պահել են, պետությանը հարկ են տվել, իրանք սովորեն իրանց երեխեքին պահելու, իրանք խնամելու, բնականաբար դառնալու են պոտենցիալ հանցագործ։ Որքան շրջան է, որ դուք ֆինանսներեք կրում, եթե շրջապատի է։ Արդեն 3-ից 4 ամիս է, ճիշտն ասած սկզբնական երևում էր այդ տարբերությունը, բայց 3-ից 4 ամիս է, շատ ահավոր է, էլի արդեն չենք կարողանում, պատկերացրեք, որ 100 անգամ գալիս են, ասում են տեղի գումարը չեք մուծել, որ ես ինքս սովորաբար սովոր եմ առաջինը դա մուծել, վճարել տեղի հարկը, վճարել բանկային պարտավորվածությունները, բայց արդեն գնում եմ նրան, որ ի վիճակի չեմ, ոչ թե չեմ ուզում, այլ ի վիճակի չեմ։ Կարինե Գևորքյան, Անա Ձեռներից։